Siguen usando una cumbre para actuar Sakayın epidemiyayı çıkar. Mogutun havat ki uç yevçakata gireri bakum no heros yal saygı yeter. Այսօրի մարզային թողարկումն է եթերում բարև ձեզ։ Մարտի 19-ին Լեռնային Ղարաբաղի Գյուլիստանի ուղությամբ տեղակայված հայկական դիրքերի վրա ադրբեջանական դիվերսիոն խմբի սադրիչ հարձակման արդյունքում վիրավորված 4 զինծառայողից 2-ի շարքային Էդգար Մարտիրոսյանի և լեյտենանտ Սարգիս Գաբրիելյանի վիճակը, որոնք տեղափոխվել էին Մուրացանի կենտրոնական զինված ուժերի հոսպիտալ, շարունակում են մնալ կայուն ծանր։ Հիշեցնենք, որ շուրջ 2 ժամ տևած մարտական գործողության արդյունքում դիրքապահ անձնակազմը և օգնության հասած ուժերը ստիպել են հակառակորդին մատնվել փախուստի, այնուհետև հետապնդելով վերջիններից գրեթե ամբողջությամբ ոչնչացրել են խմբին իրենց դիրքերի մատույց։ Ցավոք, հակառակորդին դիմագրավելու ժամանակ արիաբար զոհվել են պաշտպանության բանակի զինծառայողներ Հակոբ Գագիկի Խաչատրյանը, Էդուարդ Գագիկի Հայրապետյանը և Արշակ Կարենի Հարությունյանը։ Մարտի 20-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը այցելել է հակառակորդի հետախուզադիվերսիոն ներթափանցման գործողությունները կասեցնելու ընթացքում վիրավորված և Ստեփանակերտի կենտրոնական զինվորական հոսպիտալում ապահովող Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի զինծառայողին երկրի ղեկավարը բժշկներից հետաքրքրվել է վիրավորների առողջական վիճակի մասին զրուցել նրանց հարազատների հետ։ Բակո Սահակյանն ընդգծել է, որ բժշկները անում են հնարավորը վիրավորների վիճակը բարելավելու համար։ Նախագահը նշել է, որ ողջ այս ժողովուրդը հպարտանում է իր հերոս զինվորներով, ովքեր պատվով շարունակում ավակ սերնդի գործը, անձնվիրաբար պաշտպանելով հայրենիքի սահմանները։ Այս ընթացքում նախագահին ուղեկցել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարար Մովսես Հակոբյանը և առողջապահության նախարար Հարություն Քուշքյանը։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը ընդունել է Հայաստանի Եվրոպական Միություն խորհրդարանական համագործակցության հանձնաժողովի անդամներին, ովքեր Հայաստան են ժամանել մարտի 19-ից 20-ը Երևանում կայացած Հայաստանի Եվրոպական Միություն հանձնաժողովի
Da aslında 5-րդ նիստին մասնակցելու նպատակով։ Նախագահը ողջունել է հյուրերին և հանձնաժողովի նիստի անցկացումը Երևանում լավ առիթ համարել մեր հասարակություններին հուզող հարցերի շուրջ տեսակետների անկաշկանդ փոխանակման և անկեղծ երկխոսության համար։ Սերժ Սարգսյանը հույս է հայտնել, որ նիստի արդյունքում ընդունված որոշումները կնպաստեն Հայաստանի և Եվրոպական Միության միջև համագործակցության խորացմանը։ Հանրապետության նախագահը բարձր է գնահատել հանձնաժողովի կոմից ընդունված եզրափակիչ հայտարարությունը։ Մասնավորապես Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի ոգեկոչման տարում 20-րդ դարի այդ մեծ ոճրագործությունը դատապարտող դրույթները։ Նախագահը ընդգծել է, որ այդ փաստաթուղթը եվրոպական կառույցների կողմից այս ամսվա ընթացքում ընդունված թվով 4-րդ կարևոր ուղերձն էր Թուրքիային առայն, որ եվրոպական ընտանիքը ոչ միայն չի մոռանում 20-րդ դարի առաջին ցեղասպանությունը, այլև միակ կարծիք է վերջինիս ճանաչման և դատապարտման հարցում։ Ապրիլի 23-ին Հայոց ցեղասպանության 100-ամյակի հիշատակի միջոցառումների շրջանակում աշխարհի բոլոր հայկական եկեղեցիներում զանգեր ողողանջելու են ցեղասպանության զոհերի հիշատակին։ Ամենայն Հայոց կաթողիկոս Գարեգին II-ը բոլոր հայկական եկեղեցիներին հանձնարարել էր ապրիլի 23-ին պատարագ մատուցել հիշատակ հավատքի և հայրենիքի համար զոհվածների։ Աշխարհի բոլոր եկեղեցիներում ապրիլի 23-ին ժամը 19:15-ին զանգերը ողողանջելու են 100 անգամ։ Թուրքիան, սակայն, այդ արարողությանը չի մասնակցելու։ Պոլսո Հայոց Պատրիարքի փոխանորդ Արամ Արքեպիսկոպոս Աթեշյանը նշել է, որ ապրիլի 24-ին միջոցառում տեղի ունենալու է, բայց ապրիլի 23-ին զանգերը 100 անգամ չեն ողողանջելու։ Աթեշյանը, սակայն, մարտի 22-ին Ստամբուլի հայկական եկեղեցիներում Չանաքալեի մարտերում զոհված հայ զինվորների համար հոգեհանգստյան պատարագ է մատուցելու։ Թուրքիայում իսլամացված և ինքնությունը քողարկող հայերի մասին մամուլ է խոսվում, կատարվում են ուսումնասիրություններ, գրվում են հոդվածներ, պատմում են Ամերիկայի ձայնի մեր գործընկերները։ Թուրքիայում իսլամացած և իրենց ինքնությունը քողարկող հայերի մասին հաճախ խոսվում է մամուլում վերջին տարիների ընթացքում։ Այս մասին կատարվում են ուսումնասիրություններ, գրվում հոդվածներ։ Վաշինգտոնի Ուիթմեն համալսարանի պատմության դասախոս Էլի Սեմիրջյանը տարիներ շարունակ ուսումնասիրել է իսլամացած հայերի պատմությունը։ You know, traveling to Syria from my own research, I used to go to Deir Zor frequently. Այլ ոլորտի ուսումնասիրությունների համար Սիրիա ճանապարհորդելիս հաճախ մեկնում էի Դեր Զոր։ Այստեղ, երբ տեղաբնակները իմանում էին, որ ես հայ եմ, նրանցից շատերը մոտենում
մենից պատմելու իրենց նախնիների պատմությունը։ Այստեղ ես առաջին անգամ գիտակցեցի, որ այստեղ բնակվողների շատերի նախնիները եղել են ցեղասպանությունը վերապրած իսլամացած հայեր։ Սեմրջյանը նշում է, որ Թուրքիայում բնակվող իրենց ինքնությունը թաքցնող շատ հայերի համար կարևոր է խաղացել հրանտ դինքի կերպարը։ You know, they feel empowered by the bravery of Hrant Dink to actually talk about their family's history. Այս մարդիկ վախենալով իրենց ինքնությունը բացահայտել, այդուհանդերձ փորձել են պահպանել իրենց նախնիներից եկած ավանդույթները, խոհանոցը, նրանցից ոմանք նույնիսկ կնքվելու որոշում են կայացրել։ Այս բացահայտումները Սեմրջյանի բարձրացնում են կարևորագույն մի խնդիր, այն է, ինչ է նշանակում հայ լինելը, և կամ ինչն է աշխարհասփյուռ հայությանը միավորում և տարանջատում։ We can't Պատկերացրեք մարդ, ով ամբողջ կյանքում բնակվել Թուրքիայում, կարծելով, որ ինքը ծագումով թուրք է, ով ավելի ուշ բացահայտել է իր հայ լինելու փաստը, ինչպես շրջադարձորեն կարող է փոխվել այս մարդկանց կյանքը, աշխարհայացքը, ինքնանկալումը։ Նա շեշտում է, որ այնչափ կարևոր է այս մարդկանց և հայ համայնքի միջև երկխոսություն սկսել։ Ըստ էլի Սեմիրջյանի հայ համայնքի օրակարգում կարևորագույն դեր պետք է զբաղեցնի նաև Թուրքիայում լիբերալ և դեպի ժողովրդավարություն ձգտող շարժումների սատարումը, հավելելով, որ հայ-թուրքական հարաբերությունների առաջընթացի ցեղասպանության ճանաչման և քողարկված հայերի խնդիրների լուծման գլխավոր նախապայմանը դեմոկրատ և առաջադեմ Թուրքիան է։ Ինեսսա Մխիթարյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Թուրքիան Ուկրաինային 50 միլիոն դոլար վարկ է տրամադրելու դեպի պակասորտի մարման համար, բացի դրանից թուրքական իշխանությունները Կիևին տրամադրելու են 10 միլիոն դոլարի մարդասիրական օգնություն։ Այս մասին Էրդողանի հետ բանակցություններից հետո հայտարարել են նախագահ Պորոշենկոն։ Էրդողանն էլ նշել է, որ Թուրքիան ամեն ինչ անում է Սևսովյան տարածաշրջանում խաղաղություն հաստատելու համար։ Լինելով ՆԱՏՕ-ի անդամ, մենք հավանական սպառնալիքների դեմ նախազգուշական միջոցներ ենք ընդունում, հայտարարել է Էրդողանը։ Կողմերը քննարկել են նաև Ուկրաինայի մասնակցությունը տրանսատոլյան գազամուղի շինարարությանը։ Ի դեպ, Թուրքիայի նախագահ հավելել է նաև, որ սատարում է Թուրքիայի տարածքային ամբողջականությունը։ Պաշտոնական տվյալներով 220,000 զոհ, այդ թվում 11,000 երեխա, 4
միլիոն փախստական, այդ որոնցից 2 միլիոն երեխա արդեն 4 տարի շարունակվող սիրիական հակամարտության վիճակագրությունն է։ Արապագետ Արմեն Պետրոսյանը ասել է, որ այս պահին խնդրի քաղաքական կարգավորում չի տեսնում։ Առաջին ներդրին այն պատճառով, որ արտաքին հիմնական խաղացողների Ռուսաստանի և Արևմուտքի հակասությունները չեն թույլանում։ Սիրիան շարունակվում է պարակտված մնալ տարաբնույթ ուժերի կողմից։ Սիրիայում ռումբեր են պայթում, արյուն է հեղվում արդեն 4 տարի։ ՄԱԿ-ի վիճակագրությունը դաժան է, 220,000 զոհ, որից 11,000 երեխա, 4 միլիոն փախստական, որից 2 միլիոնը երեխա։ Մերձավոր արևելքի երբեմնի հզորագույն պետությունն այսօր մասնատված է։ Ավելի քան կեսը վարչակարգային ուժերը, երկրի արևմտյան հատվածները, հարավային և հյուսիսային որոշակի հատվածներ, երկրի արևելյան հատվածները և հյուսիսարևելյան որոշակի հատվածներ տնօրինում են Իսլամական պետությունն ահաբեկչական կազմակերպության զինյալները, հյուսիսային որոշ շրջաններ փաստացի գտնում է քրդական վերահսկողության ներքո, հյուսիս արևմուտքում, ինչպես նաև հարավում հարավ արևմուտքում առանձին շրջաններ տնօրինում են տարաբնույթ խմբավորումների կողմից, հակակառավարական խմբավորումների։ Արաբագետի տվյալներով Սիրիայում այսօր մոտ 1000 տարատեսակ զինված խմբավորում կա։ 4 տարի անց, չնայած միջազգային հանրության ջանքերին, փորձագետը խնդրի քաղաքական կարգավորման հեռանկար չի տեսնում։ Պատճառներից մեկն այն է, որ արտաքին հիմնական խաղացողները, Ռուսաստանն ու Արևմուտքը, լուրջ հակասություններ ունեն ուկրաինական հարցում։ Սիրիայում ջանքերն ավելի ձևական են։ Թեպետ Ռուսաստանը փորձում է որոշակի նախաձեռնողականություն հանդես բերել քաղաքական կարգավորման հարցում, սակայն այս բոլոր գործողությունները զուտ, այսպես ավելի շատ ձևական բնույթ են։ Վաշինգտոնի գլխավորած հակաբեկչական կոալիցիան իր հերթին ընտրողաբար է աշխատում, ուժերը կենտրոնացնելով ավելի շատ Իրաքում, նկատում է Արաբագետը։ Մեկ տարի առաջ այս օրերին հարձակման ենթարկվեց հայաբնակ Քեսաբը։ Ճիշտ է, հայերի մեծ մասը վերադարձել է, կյանքը ճիշտ է շատ մտել է հունի մեջ, սակայն փորձագետի կարծիքով երաշխիք չկա, որ նոր հարձակում չի լինի։ Թուրքիան էական շահեր ունի Թուրքիայի հետ կապված, այդ թվում նաև տվյալ շրջանի հետ կապված։ Սիրիական հակակառավարական ուժերը, որոնք բավականին այսպես, որոնց դիրքերը համեմատաբար բավական կայուն են Քեսաբի հարևանությամբ, Քեսաբից դեպի արևմուտք Իդլիբ կոչվող նահանգում։ Մյուս հանգամանքը, որ խոցելի է դարձնում Քեսաբը,
Latakya'yı himnakan bınakişlere alabilen, inşpesi başaral asadı. Arkadı gidi koyan gevork manukyan gevork napetyan aysor. Yemedim ayrak halk sana yer kumuz gittum yerek vaha bek çütüne izoyeri tiva gere asan sume harjur karasuna kan harjur avur tuşatsınır. Yarasını vichaka tsayra hechtsanare abek çütüyan patasana tuvitsuna stansnale islama kompetitsun khambavoruma. Baytunna irakkanatsrel en mahaparta abek içner urpatoyra ghotki jamanak yentadervum e vor abek çütünnern ughvatsen yeghel Sanayim işkanıtına xilat ansar Allah hımbavurman şiya xırvararneri dem. Hağırtvum en neran tokevur araşnorti mavan lura yebas. Nigeriye çatı zinvat ujere Nigeriye damasaka kimersakay kum gıtna voğan tanul gerezmanum haytna berelen arnavaz yotana sungıl hatvat diyak. Nigeri het samana git kağakka Nigeri ev çadi zinvorakanlara heten gravel Boko Haram ahabek çakan Khamba vorman zinyalnerit. Նշեմ, որ իսլամիստները Դամասկասը գրավել են 2014 թվականի նոյեմբերին։ Մայրաքաղաքում տեղի ունեցած դժբախտ պատահարի մասին մարտի 21-ին ժամը 13:36-ին ճգնաժամային կառավարման կենտրոնը հազանգեցրել, որ Երևանի Բաշինջարյան փողոցի երկրորդ նրբանցքի թիվ 1 շենքի վերելակնկել է անհրաժեշտ թե փրկարարների օգնությունը։ Դեպքի վայրը մեկնել 1 մարտական հաշվարկ ճգնաժամային կառավարման կենտրոնի օպերատիվ խումբը։ Դեռևս չպարզաբանված հանգամանքներում վերելակը փոխվել եւ վայր է ընկել։ Հրշեջ փրկարարների եւ վերելակային ծառայության աշխատակիցների համատեղ ուժերով վերելակի բացվել է խցիկում հայտնաբերվել է 1979 թվականին ծնված Արփինե Շաբազյանի դին։ Հրշեջ փրկարարները դին դուրս են վերել վերելակի հորից, փորձագետները պարզում են դեպքի մանրամասները։ Ոստիկանության մուշի բաժնի կողմից որպես անհայտ կորած, որոնվում էր Գյումրի քաղաքի 16-րդ բնակչուհի Լիլիթ Թոսունյանով մարտի 2-ին տնից դուրս էր եկել և նրա գտնվելու վայրն անհայտ էր, այս մասին տեղեկանում ենք ոստիկանության մամուլի ծառայությունից։ Ոստիկանության քրեական հետախուզության
գլխավոր Սյունիքի մարզային վարչությունների եւ Սիսիանի բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ նախորդային ժամը 20:40-ին աղջիկը հայտնաբերվել է Սիսիան քաղաքի Շահումյան փողոցի տներից մեկում եւ ներկայացվել Սիսիանի բաժին։ Ձեռնարկվում են միջոցառումներ նրան Գյումրի տեղափոխելու ուղղությամբ։ Հայաստանում ավտոմեքենաների ապահովագրության պայմանագրով վճարված եւ վճարվելի քաղաքացիների ընդհանուր գումարը փետրվարին կազմել է մոտ 1.5 միլիարդ դրամ։ Ավտոապահովագրողների բյուրոյից Արմենպրեսին տեղեկացրել են, որ հատուցումների միջին չափ Հայաստանում կազմել ավելի քան 214,000 դրամ։ Հատուցումների դիմումներում առավել մեծ թիվ են կազմել գույքային վնասներ ավելի քան 1,300,000 դեմ։ Իսկ անձնական վնասները, որոնք ներառում են նաև մահվան դեպքերի վերաբերյալ դիմումները, կազմել են 886,553։ 2015 թվականի փետրվարի տվյալներով համակարգի վնասաբերության ցուցանիշը մոտ 55% է։ Մյուս թեմաների մասին Հանրապետությունում անցած շաբաթվա ընթացքում արձանագրվել է շնչառական վարակների եւ գրիպով հիվանդացության դեպքերի կտրուկ աճ, այս մասին հայտնում է Առողջապահության նախարարության լրատվական ծառայությունը։ Դեպքերի գրեթե 80% արձանագրվել է 0-ից 18 տարեկանների շրջանում։ Վերջին 2 շաբաթվա ընթացքում գրանցվել է 5,800 դեպք, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 5,600 դեպքի դիմաց։ Ներկայումս ստացիոնար պայմաններում բուժում է ստանում սուր շնչառական վարակներով 570 հիվանդ, 160-ի մոտ արձանագրվել է թոքաբոր, որոնցից 120-ը մանկահասակ երեխաներ են։ Այս տարի սուր շնչառական վարակներով պայմանավորված մահվան դեպքեր չկան։ Բարձր ջերմություն, հազ գլխացավը, շնչառական անբավարարություն, գրիպի B տեսակի ախտանիշներն են, որոնցից հայտ գալու պարագայում մասնագետները խորհուրդ են տալիս դիմել բժշկի հետագա բարդություններից խուսափելու համար։ Հաշվի առնելով միջերկրական ծովի սթափանցած հզոր ցիկլոնի ազդեցությունը, վիրուսները կարող են ակտիվանալ, Գյումրիում վերին շնչառական ուղիների հիվանդացության դեպքեր ավելի շատ նկատվում են երեխաների մոտ, բայց մասնագետները պնդում են անկառավարելի վիճակ կամ էպիդեմիա չկա։ Սուր շնչառական վիրուսային ինֆեկցիայով հիվանդների թվի ավելացման միտում Գյումրու ինֆեկցիոն հակատուբերկուլյոզային հիվանդանոցում նկատվել դրվարի 20-ից։ Վիրուսն առավել հաճախ հանդիպում է մանկահասակ ազգաբնակչության մոտ։ Թեև ծանր դեպքեր չեն արձանագրվել, սակայն նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատած
պատկերն այս տարի մի փոքր այլ է։ Մասնագետների դիմողների թվից հստակ երևում է, վիրուսային ինֆեկցիան ակտիվ է։ Հիմնականում լինում են տրախեիտներ, լարինգիտներ, բրոնխիտներ և հազվադեպ թոկաբորբեր։ Կա նաև հիվանդացություն մեծ ասակների մոտ, բայց ոչ այդքան։ Այս տարվա ինֆեկցիան ընդառանում է բարձր ջերմությամբ, սկսվում է հազ, գլխած հավեր, երբեմն սրտխառնոց, երբեմն ծխումներ, երբեմն շնչական անբավարարության երևույթներ ավելի հազվադեպ հևոց։ Վիրուսային ինֆեկցիաների բնորոշ ցիկլայնությունը տարվա ընթացքում գոնե մեկ անգամ, դրանք այսպես ասած գլուխ են բարձրացնում, շնչառական վիրուսների բազմացման համար նպաստավոր պայմանները ստեղծում ցուրտ եղանակը, թեև կան վիրուսոլոգիական լաբորատորիաներ, սակայն Երևանում արված համապատասխան ուսումնասիրությունները թույլ են տալիս ենթադրել, որ մեր մարզում հանդիպողը ևս վիրուսի B տեսակին է պատկանում։ Հիմնականում պետք է զգուշանան երեխաների ծնողները, եթե երեխան 2-3 օրից ավելի ջերմում է, անպայման դիմել բժշկի, վերին շնչական ուղիներով, բորբոքումներով, ուղեկցվող հիվանդություններով երեխաների թիվը իրոք շատ դարձել է որոշակի քանակով, իհարկե վստահ ասում եմ, որ անկառավարելի կամ ինչ-որ միջավիճակ չկա, կամ էպիդեմիայի խնդիր ընդհանրապես չկա։ Ավստրիական մոր և մանկան հիվանդանոց դիմում են 3-4 օր ջերմած և ոչ արդյունավետ բուժումից հետո, մի մասին ամբուլատոր, մյուսներին հիվանդանոցային պայմաններում են բուժողություն ցույց տալիս, վիրուսի արագ տարածմանը նպաստում են Գյումրու փոշին ու երեխաների շփումը միմյանց հետ։ Օտակաթիլ այն ճանապարհով տարածվող երևույթներն ու մենք հենց գիտենք նաև ծնողների ձեռուցներից, որ դպրոցից, դասարաններից, մանկապարտեզներից առաքվում են։ Սա համընդհանուր բնույթ է կրում։ Հանրապետության մի մարզում մի փոքր ավել, մյուսում մի փոքր պակաս, սակայն վիրուսից միանշանակ խուսափել չի հաջողվել։ Հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի գրությունը, գրիպի և սուր շնչառական վարակներով պայմանավորված հիվանդացության թվի աճի վերաբերյալ, կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը որոշում կայացրեց մեկ աշխատանքային շաբաթով մինչև մարտի 29-ը ներառյալ դպրոցների գարնանային արձակուրդներն երկարացնելու մասին։ Ենթադրվում է, որ երեխաները քիչ կշփվեն միմյանց հետ, վարակի ալիքն էլ կթուլանա։ Նազել Եղբակյան, Խաչատուր Եվորշկյան, այսօր։ Նոր հեռուստասերիալ եթերում մոգություն հավատքի ուժ և ճակատագրերի բախում մարտի 23-ից եթերում կլինի Լույսի պահապան հեռուստասերիալը։ Հեռուստա նովելի զարգացումներին հետևելու հնարավորություն կունենաք երկու շաբթից ուշփաթ, այսօրի մարզային թողարկման ավարտից հետո 19:40-ին։
նոր հույզեր չարի եւ բարուկ կյանքի անարտարությունների դեմ պայքար եւ իհարկե գեղեցիկ սիրո պատմություն ցայգի եթերում մարտի 23-ից հեռուստադիտողները հնարավորություն կունենան դիտելու լույսի պահապան հեռուստասերիալը որն առանձնանում է թեմատիկ առումով մեր ընտանիքը սովորական ընտանիք էր Հայրս դասախոս, մայրս ուսուցչուհի, ես լուսանող։ Նարեն նոր պիտի դպրոց գնար։ Մենք երբեք հարուստ չենք եղել, բայց իմ ծնողները ամեն ինչ անում էին, որ մենք ոչ մի խնդիր չունենանք։ Մեր տան միակ տարօրինակ երևույթը եղբայրս էր։ Սերիալի թեման ժողովրդական է։ Տարածված է մեր հասարակության մեջ ոմանք հավատում են դրան, ոմանք ոչ։ Խոսքը թուղթուգրի մասին է։ Ձեր վրա անեծք կա։ Ինչ եք խոսում, չեմ հասկանում։ Թուղթուգիր։ Ինչ թուղթուգիր։ Սերիալում խոսվում է այն մասին, որ մարդու հավատքը ներսից է։ Փրկությունը մեր հայ առաքելական եկեղեցու և ոչ դեմոկրատական ուժերի մեջ է։ Հեռուստաընկերությունը իր հեռուստադիտողների համար հերթական ընկալն է պատրաստել, որը կլինի հեռուստասերիալի տեսքով մեկ նովել, որը մեր իրականությունից է վերցված և բավականին հետաքրքիր դեպքերի զարգացում ունի իր մեջ։ Հեռուստասերիալը նկարահանվել է մեր երևանյան գործընկերների կողմից, ATV հեռուստաընկերության կողմից, պատահական ընտրված չէ հեռուստասերիալի ցուցադրման ժամը, մարզային լրատվական գլխավոր թողարկումից հետո ընտրված, այսինքն 19:40, այնպես որ մարտի 23-ից բոլոր հեռուստադիտողներին մենք հրավիրում ենք մասնակիցը դառնալու այս հեռուստանովելի պատմության ու դեպքերի զարգացմանը։ Չնայած սերիալը մարտարվում է թուղթուգրի թեման, բայց իրականում այն առանցքային չէ։ Սերիալը մարտկային փոխհարաբերությունների, տեսակների և կյանքի իրական դրսևորումների մասին է։ Նշվում է, թե ինչ պետք է ունենա մարդը, որ կարողանա դժվարությունները հաղթահարել։ Այստեղ ամեն կերպար ունի կատակին ու պատմությունը, ու հենց դրանով էլ տարբերվում է մյուս հեռուստասերիալներից։ Հետաքրքիր ու կարևոր մեկ հանգամանք թերևս նշեմ, որով այս սերիալը պետք է որ տարբերվի մյուս բոլոր հեռուստանովելներից, բավականին մեծ ուշադրություն է դարձվել եթերային խոսքին, որպեսզի գրհիկ չլինի ու որոշակյորեն այդ կուլտուրան խոսքի պահպանված լինի։ Ինչ կուզենայի նշել, որ ռեժիսորը Համլետ Համբարձումյանը, ով մեծ փորձ ունի տվյալ ոլորտում, ռեժիսորական հմուտ հնարքներով փորձել է ավելի դիտաժան դարձնել հեռուստասերիալը, որը կարծում եմ մեր հեռուստադիտողների համար կ
կլինի ոչ միայն գրավիչ, այլ նաև որոշակիորեն ուսուցողական։ Գլխավոր դերում հանդես է գալիս Արփինե Իսրայելյանը։ Նա մարմնավորում է Սոնայի կերպարը, ով ունի փոքրիկ քույրիկ Նարե անունով։ Սոնայի կերպարը բավականին ուժեղ, ամուր կանգիտեր աղջիկ է, ով դժվարությունները փորձում է անկեր փախտահարել։ Ֆիլմում ներգրաված են նաև սիրված դերասաններ՝ Մերի Մակարյանը, Էվա Խաչատրյանը, Ալինա Մարտիրոսյանը, Արամ Մանուկյանը, Անի Քոչարյանը, Էրիկա Հակոբյանը, Սմբատ Ստեփանյանը և ուրիշներ։ Սենարի հեղինակը Անահիտ Մխիթարյանն է, ով նաև հանդիսանում է Անավարտրիշք գեղարվեստական ֆիլմի, ինչպես նաև մի շարք հայտնի ու սիրված Աննա Որպերը գեներալի աղջիկը, քույրը, Ամնեզիա հեռուստասերիալների սցենարների հեղինակը, սերիալի ստեղծագործական համոզված է, որ թեմատիկ առումով սերիալը մեծ հեռուստալսարան կունենա։ Լուսնե Պողոսյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։ Եղանակի մասին առաջիկա 5 օրերին հանրապետությունում կշարունակվի անկայուն եղանակը կիրակի օրվա երկրորդ կեսից հանրապետությունում գործելու է հերթական ցիկլոնը, որից հետո ողջ տարածքում կլինեն ինտենսիվ տեղումներ։ Լեռնային շրջաններում կդիտվեն ձյան, նախալեռնային գոտիներում թաց ձյան և անձրևի, իսկ հովտային շրջաններում անձրևի տեսքով։ Այս մասին լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասել է տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոմետ ծառայության օդերևութաբանության կենտրոնի պետի տեղակալ Գագիկ Սուրենյանը։ Նրա խոսքով տեղումները կշարունակվեն մինչև մարտի 23-ի գիշերը ներառյալ, իսկ ցերեկը արդեն տեղումները կդադարեն։ Մարտի 24-ին կրկին հանրապետությունն օգտվի ցիկլոնի ազդեցության տակ և ժամանակ առ ժամանակ տեղումները կշարունակվեն, իսկ մարտի 26-ին հանրապետությունում կդիտվի առանց տեղումների եղանակ։ Սուրենյանը նշել է, որ առաջիկա 5 օրերին ցրտահարության վտանգ չի սպասվում։ Այսքանը եւ վերջում տեղեկացնեմ, որ կիրակի կես գիշերին ցայքի եթերում ֆուտբոլի Իսպանիայի առաջնության 28-րդ տուրի Բարսելոնա Ռեալ Մադրիդ հանդիպումն է, հետևեք։ Իսկ այժմ ծանոթացեք մարզային ամփոփագրում տեղ գտած նյութերին, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով հաճելի հանգստյան կիրակի։ Կառավարության հերթական ծրագիրը գիշերօթիկները վերածվելու են ցերեկային խնամքի կենտրոնների, կրճատումներ, խնայողություններ, թե ընտանիքի կայունացման գաղափար։
աշխարհներ գանանացան աշխատանքները դեռ չեն մեկնարկել հող մշակելը շահավետ չէ թե մշակի միջոցներն են սակավ Գյումրեցի մարզիկների հաջողություններն ու դափները շատ են դրանց փառքը ստվելով խնդիրները բազում անտարբերություն թե անհրաժեշտ ուշադրության